Ըստ խնդրի ունենք վեցանիշ թիվ, որը սկսվում է 9-ով։ Երբ այդ 9-ը տեղափոխեցին թվի վերջ, ստացվեց, ասենք թե ինչ-որ A, B, C, D, E, 9, թիվը փոքրացավ 4 անգամ։ Պետք է գտնենք այդ վեցանիշ թիվը։ Եվ այսպես պայմանով ունենք, որ եթե այս թիվը բազմապատկենք 4-ով, կստանանք 9 A, B, C, D, E։ Օգտվելով սրանից աստիճանաբար գտնենք թվանշանները, սկսելով վերջից։ 9 անգամ 4-ը հավասար է 36-ի, 6-ը գրում ենք, 3-ը պահում մտքում։ Ստանում ենք Ե-ն 6։ 6 անգամ 4-ը հավասար է 24-ի, վերցնում ենք նաև մտապահված 3-ը և ստանում ենք Դ-ն 7, 2-ը պահում ենք մտքում։ Այնուհետև 7 անգամ 4 28, 2-ն էլ մտքում ունեինք 30, C-ն ստանում ենք 0, 3-ը պահում ենք մտքում։ 0 անգամ 4 0, 3-ն էլ մտքում ունեինք, B-ն ստացանք 3։ Եվ վերջում 3 անգամ 4 12, A ստացանք 2 և 1-ը պահեցինք մտքում։ Ստուգենք նաև 9 թվանշանը։ 2 անգամ 4 8, 1-ն էլ մտքում ունեինք, իրոք ստացանք 9։ Ուրեմն ամեն ինչ ճիշտ ենք հաշվել և սա էլ մեր սկզբնական վեցանիշ թիվն է, որը սկսվում է 9-ով։